Օրեր առաջ հայտնի դարձավ, որ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը Անտալիայի դիվանագիտական ֆորումին մասնակցելու հրավեր է ստացել։ Հայաստանը ընդունելու է հրավերը, թե ոչ, և ըստ ձեզ մասնակցությունը ինչ ազդեցություն կունենա հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման վրա, այն մերժելը արդյոք հնարավոր է բացասաբար ազդի այդ սկսած գործընթացի վրա։ Գիտեք, դուք գիտեք, որ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման ֆորմատ է ձևավորվել։ Եվ արդեն ստեղի է ունեցել առաջին հանդիպումը ներկայացուցիչների, և ես կարծում եմ, որ եթե այս դինամիկան պահպանվի, և մենք շատ մեծ է համանականությունը, որ Հայաստանի Հանրապետությունը այդ ֆորումի մասնակցելու հրավերը կընդունի։ Իհարկե ամեն ինչ կախված է այդ պահին առկա իրավիճակից, բայց համենայն դեպս առաջին հանդիպումից հետո շատ մեծանում է հավանականությունը, որ Հայաստանը կընդունի այդ հրավերը, եւ որովհետեւ տեսեք, եթե մենք խոսում ենք խոսելու խոսակցություն է սկսվել, շատ անտրամաբանական կլինի, եթե մենք խոսելու այդ առիթը եւ հնարավորությունը բաց թողնենք, առավել եւս, որ շատ ավելի լայն համատեքստում քննարկումներ իրականացնելու հնարավորություն կունենանք, եւ նաեւ արձանագրենք, որ ըստ էության ողջ միջազգային հանրությունը շատ նախանձախնդիր է եւ աջակցում է Հայաստանի եւ Թուրքիայի հարաբերությունների կարգավորման, Ռուսաստանի Դաշնությունը, Եվրամիությունը, Միացյալ Նահանգները, ես կարծում եմ տարածաշրջանի երկրներն են շատ շահագրգռված, որովհետեւ իհարկե ճիշտ է խաղաղության ուրակարգը մենք ենք բարձրաձայնում, բայց կարծում եմ խաղաղության ուրակարգը հետաքրքիր է բոլորի։ Spanish News Agency, հարցը կրկին ռուսերեն է, թարգմանացնեմ։ Հարցը հետևյալն է, հնարավոր է արդյոք դիվանագիտական հարաբերությունների հաստատում Թուրքիայի հետ այս տարի, հաշվի առնելով հունվարին սկսված երկխոսությունը հարաբերությունների կարգավորման առնչությամբ, և ինչպես կմեկնաբանեք առաջին ռաունդի արդյունքները։ Գիտեք, առաջին ռաունդը ըստ էության, այսպես ասած, բացման փուլ է, որտեղ ընդամենը ծանոթություն է տեղի ունենում, քննարկում է տեղի ունենում տեխնիկական հարցերի շուրջ, եւ իհարկե մտնոլորտ է ձևավորվում, եւ այն որ ըստ էության կողմերը արձանագրեցին, որ համաձայնվել են առանց նախապայմանների քննարկման, դա արդեն շատ էականորեն լիցքաթափում է գործընթացի շուրջ ընդհանրապես լարվածությունը եւ նեգատիվ մտնոլորտը։ Դա խոսակցություն է, որ պետք է տեղի ունենա։ Հիմա, օրինակ, հարցը հետեւյալն է, թե հնարավոր է այս տարի դիվանագիտական հարաբերություններ հաստատվեն։ Ես չեմ կարող կանխատեսել հնարավոր է թե չէ այս տարի, որովհետեւ դա, ինչպես ասացի, ցավոք միայն մեզնից չի կախված, բայց ես եթե թույլ տակ, ասեմ, որ շատ տրամաբանական կլինի, եթե օրինակ մենք հասնենք այդպիսի արդյունքի եւ մասնավորապես դիվանագիտական հարաբերությունների հաստատման եւ սահմանների բացման, որովհետեւ տեսեք, նաեւ շատ վերլուծություններ կան միջազգային հանրության եւ մամուլի ուշադրության կենտրոնում է պրոցեսը, եւ ես տեսնում եմ, որ այդ միջազգային վերլուծություններում կարմիր գծի նման անցնում է, որ եթե այս պրոցեսը առանց կոնկրետ արդյունքի շատ երկար ձգվի, ինքը ուղղակի կդառնա սովորական մի բան, որի նկատմամբ եւ կողմերը հետաքրքրությունը կորցնեն եւ միջազգային հանրությունը, որ այդ ֆրուստրացիայի երևույթը տեղի կունենա։ Ես կարծում եմ, հիմնական խնդիրը հետևյալն է. արդյոք եւ Հայաստանը եւ Թուրքիան անկեղծորեն շահագրգռված են առանց նախապայմանների հարաբերությունները կարգավորել։ Ես մեր կողմից կարող եմ ասել, որ միանշանակ այո, եւ ես հույս ունեմ, որ այդպիսի հնարավորություն կա, եւ եթե այդ հնարավորությունը կա, կօգտագործվի, եւ ես կարող եմ հաստատել մեր կառավարության անկեղծություն այդ հարցում, ընդ որում ես կարծում եմ, որ մեր կառավարությունը այս հարցում ամենևին էլ օրիգինալ չի, որովհետև նախորդ բոլոր իշխանությունները Հայաստանի Հանրապետության այս դիրքորոշումն են ունեցել եւ անկեղծ այդ դիրքորոշումն են ունեցել։
Սամցխե ջավախքի մեդիայից Էդուարդ Այվազյանն է հարցնում. 2009 թվականի Ցյուրիխում Հայաստանի Հանրապետության եւ Թուրքիայի Հանրապետության միջև ստորագրված արձանագրությունները դիվանագիտական հարաբերություններ հաստատելու մասին կյանքի չկոչվեցին Թուրքիայի կողմից հետագա առաջխաշված նախապայմանների պատճառով։ Ձեր կարծիքով որքան է հնարավորությունը, որ այս անգամ Թուրքիան չի վարվի նման կերպ եւ բանակցությունների թափ առնելուն պես նոր նախապայմաններ չի առաջադրի Հայաստանին։ Գիտեք, ըստեյության նաև 2009 թվականի արձանագրություններում, որոնք ստորագրվեցին, այնտեղ նախապայման չկար, բայց հետագայում այլ կոնտեքստներով, այո, նախապայմաններ իհայտ եկան, եւ մենք չենք կարող երաշխիքներ տալ, որ այդպիսի բան տեղի չի ունենա։ Խոսքը ես նախորդ հարցին դրան էի հանրադառնում, բայց նաև մենք պետք է հասկանանք, այդտեղից նաև պիտի ստանանք հարցի պատասխան, թե կողմերը որքանով են շահագրգիռ։ Բայց մյուս կողմից, եթե քննարկումը տեղի ունենա, ընդ որում ես էլի ուզում եմ մի շատ կարևոր նրբության մասին արձանագրել։ Ըստ էության, քաղաքական բանակցությունների հենց առաջին մեկնարկային կետից պրոցեսը թափանցիկ է։ Նախկինում երբեք չի եղել, որ հենց մեկնարկից, ընդ որում ուզում եմ հիշեցնել, շատ ահնչում, ես ոնց եղավ, ես ոնց պատահեց, շատ պարս պատահեց, Թուրքիայից հնչեցին հայտարարություններ, Հայաստանի հանդիմությունը ասում է թափանցիկ չէ, խորհրդարանում հնչեց, որ շուտով Հայաստանի հետ պատրաստվում է հանդիպում եւ հետո նոր Հայաստանում այդ մասին սկսված խոսվել։ Դե գիտեք, դրանից առաջ ես հրապարակային հայտարարել եմ, որ մենք պատրաստ ենք, Թուրքիայի նախագահները հայտարարել, որ մենք պատրաստ ենք, հետո ես ազգային ժողովի ամբիոնից հայտարարել եմ, որ դրան նախորդում են մեր միջազգային գործընկերների հետ քննարկումներ։ Ռուսաստանի Դաշնության ներողություն արտաքին գործերի նախարարությունը հայտարարեց, որ Հայաստանի Հանրապետությունը դիմել է Ռուսաստանի Դաշնությանը այս հարցում աջակցություն ցուցաբերելու համար։ Նկատի ունեմ, այդ գործընթացը ամբողջ եղել է հանրության աչքի առաջ։ Այդ բոլոր նրբությունները, դետալները նենց դիվանագիտական պրոցեսի մեջ, եթե ամբողջը միանգամից բացվի, դա պրոցես կտանի դեպի փակուղի եւ ձախողման, եւ ամբողջը թափանցիկ է եղել, եւ մենք էլ եմ ասում, մենք ոչ թե ինչ որ գաղտնիք ունենք մեր հանրությունից, մենք հանրությունից գաղտնիք չունենք, ըստ էության ինչ որ մենք հայտարարել ենք, մեր քաղաքականությունը հրապարակային հայտարարությունների դիրույթում է լինելու, բայց նաեւ մենք կա աշխատանքային ինֆորմացիաները անընդհատ արտահոսքի ենթարկել, դա պրոցեսին ոչի բանով օգուտ չի տալիս։ Բայց հարցը ինչ շեղվեցինք հարցից, թե պատասխանեցի։ Դե ասացիք, որ երաշխիքներ չունենք, որ Թուրքիան։ Չէ, երաշխիքներ հենց այդ եմ ասում, որ հենց բանակցությունները երկխոսությունները համար է, որպեսզի փորձենք նաև կառավարել այն ռիսկերը, որոնք կարող են նեգատիվ ազդեցություն ունենալ։ Հարց, մենք ուզում ենք արդյոք դիվանագիտական հարաբերություններ հաստատել Թուրքիայի հետ առանց նախապայմանների, այո, եւ մենք այս քաղաքական դիրքորոշման մեջ անկեղծ ենք, եւ ուզում ենք արդյոք Հայաստան-Թուրքիա սահմանի բացում, այո, եւ մենք այս դիրքորոշման մեջ անկեղծ ենք։ Եվ այն ժամանակ չստացվեց, իմիջիայլոց դա միակ պայմանը, միակ պատճառը չէր, որ չստացվեց, եւ մենք պիտի հիմա փորձենք հաշվի առնել նախորդ շրջանի փորձը, հաշվի առնել նաև եւ այնուամենայնիվ կան պարամետրեր, որոնք այն ժամանակ այլ են եղել, հիմա այլ են եղել, մասնավորապես այն ժամանակ Թուրքիայի կողմից բանակցությունները վարում էր Թուրքիայի նախագահը, իսկ Հայաստանի կողմից Հայաստանի նախագահը, բայց այն ժամանակ Թուրքիան խորհրդարանական կառավարման երկիր էր, այսինքն այնուամենայնիվ ճիշտ է, Թուրքիայի նախագահը իշխող քաղաքական թիմի ներկայացուցիչ էր, բայց այնուամենայնիվ ինքը չէր ղեկավարը երկրի, երկրի ղեկավարը վարչապետն էր։ Հիմա ըստ էության երկխոսությունը տեղի ունենում Թուրքիայի նախագահի տված լիազորությամբ եւ մանդատով, այսինքն սա պարամետրերից մեկն է, որը կարող է որոշակի ազդեցություն ունենալ պրոցեսի վրա, հույս ունենք դա դրական ազդեցություն կունենա, այսինքն ի սկզբանե պրոցեսը տանում է երկրի ղեկավարը։